Զոհրաբյան, սպասելի էր ձեզ համար այս ձերբակալությունը։ Տեսեք, Արմենինը, Արմանինը ոչ, որովհետև ես երբ որ հասնում էի քննչական կոմիտե, մտովի փորձեցի հաշվել, թե Հայաստանում քանի բուհ կա։ Ի դեպ, հիշացնեմ, բուհերից բացի պետական մասնավոր բուհեր կա, քոլեջներ կան, դպրոցներ կան, դասընթացներ կան, որտեղ էլ մի հատ նայեք, տենեք, տեսեք ինչ կարող եք գտնել։ Երբ որ շռնդալից տապալվեց բժշկական համալսարանի շոուն, երբ որ նույնիսկ վկաները, որ պեղվել էին եւ բերվել էին դատարան, այդ 2 տարուց ավել տևող այդ խայտառակ ֆարսը, հասկանալի էր, որ մի հատ էլ նոր բուհ պտի երկնեին, ծննդաբերեին շատ արագ, եւ պատճառը բնականաբար Արմեն Աշոտյանի քաղաքական գործունեությունն է եւ քաղաքական ակտիվությունն է։ Գիտեք, երբ որ ես նայում էի երեկ Նիկոլի բանավեճը ընդդիմադիր քաղաքական ուժերի հետ, առաջին անգամ ես Նիկոլին զարհուրելի խղճացի, որովհետև նրա այդ մշտական կտերը՝ թալանը, թալանը, կեղեքել են, մանկապարտեզի հոսանքը, նույնիսկ ամենաերդվյալ պլինդուզի տակից պինցետով հանված նիկոլականը այլևս չէր հավատում։ Իրան ջախջախեցին երեկ Նարեկ Կարապետյանը, Արման Թաթոյանը, Լևոն Զուրաբյանը, Էդմոն Մարուքյանը ուղղակիորեն, եւ դա մի հատ շատ ողբերգական տեսարան էր, որ իր այս շատ երկար տարիների եւ լրագրող, եւ պատգամավոր, եւ վարչապետ տարիների իր այս մշտական նարատիվները՝ թալան, կերել են, թալանել են, մանդատ տվեք, գնամ նորից նորից, եւ բնական է, որ ինքը պիտի դիմեր ռեպրեսիաների, որովհետեւ իրեն այլ գործիք չի մնացել, քան ընտրություններից 40, նախ այս ամբողջ ընթացքի իր պաշտոնավարման եղել է ռեպրեսիաներ, երբ որ ինքը երեկ խոսում էր, որ Հայաստանում քաղաքական բանտարկյալներ չկան, երբ որ խոսում էր, որ ով վարչական ռեսուրս կիրառի, իմ անձնական թշնամին է, ուրեմն դու քո ինքդ քո անձնական թշնամին ես, որտեվ համատարած վարչական ռեսուրս է եւ մարդիկ բերման են ենթարկվում ու չեն էլ թաքցնում շատերը, բնական է, որ ինքը դիմելու էր այս գործողությունների։ Նույնը Արման Սահակյանի մասով աբսուրդ է, էլի, ասենք Արման Սահակյանին, ես Արմանին լավ եմ ճանաչում, ինչ որ բաների մեջ մեղադրելը, եւ հասկանալի է, որ սա դեռ ստոպը չի, դեռ այսօր եւ վաղը կա, դեռ ընտրության օրը կա, ես ավելի քան վստահ եմ, որ ինքը դիմելու է ցանկացած քայլի իր իշխանությունը պահելու համար եւ ցավոք սրտի այստեղ ինքը ունի եւ շարունակելու է ունենալ Արևմուտքի, Եվրոպական միության բացարձակ աջակցությունը, բայց ես ուզում եմ, որ մեր հայրենակիցները չվհատվեն եւ անպայմանորեն մասնակցեն ընտրության։ Արմենը առաջին անգամ չէ, որ այսպիսի անհեթեթագույն մեղադրանքներով տարվում է կալանքի։ Ես ավելի քան վստահ եմ, որ ինչպես Արմենը երեկ ինքն էր գրել Արման Սահակյանի մասով, որ պինդ մնա ընկերս, էս էլ կանցնի, ես Արմենին եմ ասում՝ պինդ մնա ընկերս, եւ նաեւ Արմանին, իմ ընկերոջը, էս էլ կանցնի։ Սա Նիկոլի հոգեվարքն է, որովհետեւ գիտեք, մի հատ այդքան, չգիտեմ, PR-շիկներ ունեն նաև Միացյալ Նահանգներից բերած, մեկը չկա սրանց հոգեբան PR-շիկ, սրանց ասի, երբ որ իշխանությունը ով տարբեր ծակերից գոռում է, որ ինքը գնում է բացարձակ մեծամասնություն վերցնելու, մի հատ հոգեբան քաղտեխնոլոգ պահեք, որը ձեզ կբացատրի, որ այս քո խուճապը, Նիկոլ, սենց բռնել, ես վստահ եմ, հենց մեր զրույցի ընթացքում նայում եմ, խուզարկություններ են կրում, սա չի խոսում ձեր ինքնավստահության մասին, սա խոսում է ձեր խուճապի մասին։ Գնացեք ընտրության, Արմենը սա էլ ուրեմն կհաղթահարի, որովհետև ինքը ուժեղ է եւ մեր մյուս բոլոր գործընկերները, ովքեր կալանքի տակ են, պարզապես շատ կարևոր փուլ է այս առաջիկա օրերը եւ նաեւ ընդդիմության համակարգված գործողությունները շատ կարևոր են լինելու հասկանալու համար, ընդդիմությունը պատրաստ է համակարգված գործողություններով դիմակայել մեռնող իշխանության վերջին շնչին, ով ցավոք սրտի գազազած կծելու է, ճանգռտելու է, ինչ ասես անելու է, բայց մենք երեկ տեսանք Նիկոլի տապալված բանավեճը, որ նույնիսկ նրա կլասիկ լրբությունը այլևս չանցավ եւ նա ոչինչ չուներ հակադարձելու փաստերին, բացի իր մշտական այդ կոդերից. թալանը կերել են, թալանել են, նստելու են, ինձ մանդատ տվեք գնամ նստացնեմ, բացի դրանից, որը դատելով արձագանքներից եւ դատելով նաեւ նիկոլական սեկտայի մեծագույն հիասթափությունից տապալվեց։ Տիկին Զոհրաբյան, նախօրեին բանավեճի ընթացքում տարբեր ներկայացուցիչներ, քաղաքական գործիչներ անդրադառնում էին բանավեճին եւ ԿՊ-ական պատգամավորուհին Լուսինե Բադալյանը, օրինակ, ժողովրդավարության ցցուն նշան է համարում այն, երբ հաղորդավարը հրամայում է լռել վարչապետին, ընդհատում է, անջատում է միկրոֆոնը, այսպես է գրել. «Կեցցե իրական ժողովրդավարությունը, կեցցե հավասարությունը, կեցցե իրական Հայաստանը»։ Ես հույս ունեմ, որ երբ որ այդ տիկնոջ եւ մնացած բոլորի պատասխանատվության ժամը կգա եւ իրանք կկանգնեն բոլորը, իր քաղաքական թիմը, բոլոր նրանք, ովքեր մեղսակից են այս 8 տարվա ողբերգությանը եւ հանցագործություններին, կկանգնեն դատարանի առջեւ, հույս ունեմ, որ դատարանի ցանկացած վճռի դեպքում եւս այս տիկինը կասի՝ կեցցե արդար դատարանը եւ կեցցե իրական ժողովրդավարությունը։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հետևողներ,